Պարոն Խուրշուդյան, այսօր հայտնի դարձավ, որ Ադրբեջանում արտահերտ ընտրություններ են լինելու։ Ըստ ձեզ, եթե 25-ին է նշանակված, ինչ կա այստեղ, ինչու է Ալիևը ցանկանում 24 թվականի սկզբին, հա, փետրվարին արտահերտ ընտրությունների գնալ։ Բարդ է ասել, մենք առայժմ պետք է ինֆորմացիա հավաքենք եւ վերլուծենք։ Մի բան է միայն ակնհայտ, որ այդ արտահերտ ընտրությունների մասին հայտարարումը տեղ ունեցավ Մեծալ նահանգների պետխարտուարի օգնական Օբրայանի հետ հանդիպելուց 1 օր անց։ Դա փաստ է։ Իսկ թե ինչ կապ ունի այդ երկու իրադարձությունը, հենց դրանից էլ պարզ կլինի նպատակները արտահերտ ընտրությունների գնալու։ Իսկ հնարավոր է սա նաև ենթադրի, որ Ալիևը ուզում է խուսափել Հայաստանի հետ խաղաղ պայմանագրի կնքումից։ Չի բացառվում, այո, կարող է եւ այնպեսի ճնշում է հիմա արևմուտքից իր վրա, որ ինքը այլ ելք խուսափելու քանց իշխանությունը, օրինակ իր տեխնոջը փոխանցելը կամ որևէ այլ վստահելի անձին փոխանցելը չի տեսնում։ Կամ ուղղակի նախընտրական ինչ-որ թողուբող սկսելու միջոցով մի քանի ամիս շահել, որպեսզի կարողանա հետագայում արդեն ավելի հեշտ խուսափել խաղաղության պայմանագրի ստորագրելուց, այսինքն էլի ինքը վերարտադրվի, բայց արանքում մի քանի ամիս շահի, դա էլ է տարբերակը։